Բարիկիրակիմ, այսօր ես գտնվում եմ Վայոց ձորի մարզում, առաջին անգամ անկեղծ օրն եմ ասում, առաջին անգամ իմ կյանքում որոշեցի միանալ արշավական խմբերից մեկին և մասնակցել արշավի և ահա ես այստեղ եմ և ինձ համար բացահայտում եմ Սմբատաբերդը։ Արշավական խմբերից մեկի հետ հրաշալի ուղևորություն ենք իրականացնում այս քայլուղին շուրջ 10 կիլոմետր է կազմում, իմ կողքին գտնվում է Գրիգորը, մեր ուղեկցորդներից, սիրված երթուղի է կարծում եմ և արշավականները շատ են գալիս այստեղ։ Ես հիշեցնեմ, որ 360 աստիճան տեսանկարահանում է իրականացվում և դուք կարող եք ամբողջությամբ վայելել այս գեղեցկությունը։ Մենք հիմա գտնվում ենք ամենավերևում երևի թե Սմբատաբերդ։ Որ դար, ինչու Սմբատաբերդ, անվանումը կարծես թե ճշգրիտ պահպանված չի, բայց ժողովուրդը Սմբատաբերդ է անվանում։ Ներքևում, որ տեսնեք, Երեգիս գյուղն է, Երեգիսը եղել է Օրբելյանների իշխանների նստավայրը, ու ասում են, որ սա էլ իրանց այնպես պաշտպանողական բերդերից մեկն է, որ բարձրացել է այստեղ 10-րդ 15-րդ դար։ Պաշտպանվել են։ Ընդհանրապես որոշ աղբյուրներում նշվում է, որ 5-րդ դարից արդեն այս ամբողջը եղել է, ինչ-որ բաներ 5-րդ դարից, և մինչև 7-րդ դարը կարծես թե Սյունյաց գահերեց իշխանների նաև ամրոցն է եղել, այնուհետ անցել է Բագրատունիներին, հետո արդեն 13-րդ դարից Օրբելյաններն են այստեղ, տոհմական սեփականությունն է եղել իրենց։ Եվ անվանումն էլ ընդհանրապես ասում են ժողովուրդն է ասում, քանի որ Սմբատ իշխանն է այստեղ թաղված նաև մոտ Եղևիս գյուղում, գյուղաքաղաքում կարելի ասել, և ահա այսպես այս ամրոցը, որը 3 կողմերից անարիկ է, որովհետև զառիթափ լանջեր են և պաշտպանական պարիսպներն էլ արդեն դարեր շարունակ, հա, տարբեր դարերում ամրացվել են, վերակառուցվել են, և այսպիսի միայն հյուսիսային կողմից ամրոցը ունի ավելի մատչելի ճանապարհ, այսպիսի մեծ ու անարիկ ամրոցներից մեկը Վայքում։ Հեռվում զորաց եկեղեցին է, դուք կարող եք մոտեցնել էկրանը, մենք քայլելու ենք իհարկե դեռ, գնալու ենք, այո, և այնտեղից ես կփորձեմ կրկին միանալ ու ձեզ ներկայացնել այս գեղեցկությունը, իսկ այս պահին պարզապես վայելեք։ Ես շատ եմ եղել Վայոց ձորի մարզում, իհարկե աշխատանքի բերումով, Կովկասի բնության հիմնադրամն աշխատում է այս մարզում և աջակցություն ենք տալիս արփա պահպանվող լանդշաֆտին, բայց ահա այս ուղությամբ և Սմբատաբերդը ես երբեք չէի եղել և ինձ համար այսօր ինքս բացահայտում եմ այս գեղեցկությունը։ Դե, առայժմ այսքանը, շնորհակալություն, մենք էլ կշարունակենք մեր ճանապարհը և կարծում եմ արդեն մեր քայլուղու ավարտին եւս մեկ անգամ եթեր կունենանք ձեզ ներկայացնելու մեր այս հրաշք բնությունը, և կրկին ասեմ, որ բնասիրությունը դա հայրենասիրություն է, բնապահպանությունը դա հայրենապահպանություն է, այնպես որ եկեք սիրենք մեր բնությունը, մեր հայրենիքը և ճանաչենք այն։ Առայժմ այսքանը։ Եվ կրկին ողջույն Վայոց ձորի մարզից, ինչպես արդեն ասացի, Սմբատաբերդ էինք բարձրացել և այժմ շուրջ 3.5 կիլոմետր քայլեցինք ու դիմացի լեռան վրա ենք գտնվում, կարելի ասել, ցախած քար վանքի մոտ, այստեղ կարճատև դադար ենք արել, թեթև լանչ, որից հետո արդեն ճանապարհը կշարունակենք դեպի Եղեգիս։ Տեսեք, ինչ գեղեցիկ վայրում ենք, ցախած քար վանքը, փոքրինչ քայլեմ, դուք էլ տեսեք, և հիշեցնեմ, որ 360 աստիճան տեսանկարահանում է իրականացվում, այնպես որ կարող եք ամբողջությամբ տեղանքը զննել։ Վանքի ներսը խաչքարերին մոմչը վառել գրված է գրությամբ և իրոք պետք չէ խաչքարերը ուղակի փչացնել,
Aha, այսպեսի փոքրիկ գեղեցիկ վանք, ծախած քարը։ Ամեն ինչ հաղթահարել ենք, կարծես թե ամեն ինչ լավ է։ Առայժմ այսքանը, կհանդիպենք։ Այս պահին իջնում ենք դեպի Եղեգիս գյուղ, կարող եք տեսնել, արշավականները նկարվում են։ Եվ տեղանքը ամբողջությամբ կարող եք վայելել։ Երբ վերևում էինք ցախած քարվանքում, աղջիկներից մեկն ասաց, կարծես խուստուփին նման լինի դիմացի սարը, ահա եւ անձրևը սկսեց կատկթալ, բայց իհարկե խուստուփի մոտ սա շատ փոքրիկ մի բլրակ է, երևի թե, բայց գեղեցկությունը աննկարագրելի, կիրճը տեսեք ինչքան գեղեցիկ է։ Ահա, անձրևը սկսվեց և բոլորը արդեն անցնում են անձրևային հանդերձանքի, այնպես որ առայժմ այսքանը կհանդիպենք։ Հող ջուր, մի հրաշք անձրև է տեղում, կիրճից ուրեմն ցախած քար, բանկից իջանք, եկանք Եղեգիս գյուղ և հոր դառատ անձրև է սկսվել։ Եվ այստեղ տներից մեկը ուղակի լսեցին մեր ձայները, հրավիրեցին ներս, գոնե մի փոքր անձրևից պաշտպանվելու համար։ Եվ ահա այս պահին գրեթե բոլորս սպասում ենք, մինչև մյուսներն էլ միանան, գտնվում ենք այստեղ, հրաշք եղանակ է ուղակի, ես որ գժվում եմ այս եղանակի համար, վայելում եմ ամբողջությամբ, հրաշալի երթուղի այսօր, մենք քայլեցինք 10 կիլոմետրից ավելին, բարձրացանք Սմբատաբերդ ամրոցը, այնուհետև դիմացի լեռան վրա գտնվող ցախած քար վանքը, հետո իջանք, այս պահին արդեն Եղեգիսում ենք և ուղակի վայելում ենք նաև այս անձրևն ու այս եղանակը, իսկ կայծակը այնպես է խփում գեղեցկություն, շատ ափսոս, կարծես թե թուլանում է անձրևը, լավ է իհարկե, որ թուլանում է, կշարունակենք մեր ճանապարհը, բայց վայելում ենք ամբողջությամբ բնության այս տարերքը։ Տեսեք, ինչ հրաշք մի վայրում են գտնվում, Եղեգիսի զորած եկեղեցին է, և գետի կիրճը։ Ընկեր Ավագյան, բարև եք Ընկեր Ավագյան, բարև ես Ընկեր Ավագյան, բայց Ընկեր Ավագյան է։ Այսօրվա երթուղին այսպիսին էր, Սմբատաբերդ, ցախած քարվանք և Եղեգիս։ Հրաշալի կատարում էր իմ վաղեմի գործընկեր Գագիկ Աղբալյանը, ով նույնպես առաջին անգամ, Գագ, առաջին անգամ է իր արշավի արշավական խմբի հետ, թե պրոֆեսիոնալ խմբի հետ առաջին անգամ, հաստորեն ինչպես եւ ես, Գագիկը նույնպես առաջին անգամ պրոֆեսիոնալ խմբի հետ առաջին հերթին անվտանգության հարց է, որտեղ երբ որ զարին պարտանում դեռներ են գնում, միշտ այդ միտքը կա, դու մարդկանց հետ ես ովքեր, որ մտածեն անվտանգության մասին, թե ոչ։ Փոքրիկ Լիլին է ինձ հետ, Գագիկ Աղբալյանի վիդեո, այո, Գագիկ Աղբալյանի դստրիկը, ով անցավ մեզ հետ հավասար, մեզնից ավելի լավ այս ամբողջ երթուղին։ Իսկ երկար քայլելուց չես հոգնել։ Ես չեմ հոգնել։ Որտեղ կրակի կտորես, ապրես, այդպես միշտ ուրախ, զվարթ ու բոլորին առաջնորդ ես։ Ո՞նց են անջատում։ Ինքը կանջատվի, այսպես։
Շարվե շարան անցազուկված ուխտերը յարսել գնաց յայլաները բինգյոլի Հիդրոմնե I don't come back no more no more no more no more Հիդրոմնե don't come back no more You for mercy, yes I want you release me. I'm begging you for mercy. You got me begging, you got me begging, you got me begging. Yeah. Hey, Spes, հրաշալի մի օր. Որը ես անցկացրեցի Armland-ի հետ, առաջին անգամ իմ կյանքում պրոֆեսիոնալ արշավական խմբի հետ։ Գալիս ենք բնություն, լցվում էներգիայով, նոր էներգետիկայով եւ վերադառնում արդեն աշխատանքի։ Այսքանը, ձեզ հետ էի ես, Մարինեն, կհանդիպենք։